Շնորհակալ եմ, պարոն Դադունց, նախագիծ ներկայացնելու համար։ Հարգելի գործընկերներ, ըստ էության նախագծի հիմնական նպատակը նախագծի հիմնական զեկուցողը ներկայացրեց, որն է դատական օրենսգրքի կարգավորումը համապատասխանեցնել է Սահմանադրական դատարանի որոշմանը։ Ես առաջարկում եմ բնականաբար կողմ քվեարկել եւ դրական եզրակացություն տալ նախագծին, քանի որ, ինչպես արդեն ասվեց, Սահմանադրական դատարանի որոշման կատարման հարց ունենք։ Այսքանը, շնորհակալություն։ Պարոն, շատ լավ, պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, էլի ընթացակարգի խախտման մեջ ինձ կմեղադրեն։ Պարոն Դադունց, քանի որ վստահ չեմ, որ պարոն Մինասյանը բանավոր հնչեցրած առաջարկը նաև գրավոր կներկայացնի, ձեզ պետք է խնդրեմ ընդունել այս առաջարկը եւ դուք ինկորպորացնեք այդ փոփոխությունը արդեն էլ եւ չսպասել, որ պարոն Մինասյան կներկայացնի գրավոր, որ հերթական անգամ չմեղադրվենք ռեպրեսիաների մեջ։ Շատ շնորհակալ եմ, այսքանը։ Հարցեր հարակից զեկուցողին։